Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Ասեք, առաջիկա ընտրություններին մասնակցելու եք։ Ճիշտ ասա, չեմ կարող ասել, Աչիկ ջան։ Եթե այդ օրը գա, կմտածեմ, կտեսնեմ։ Կա քաղաքական ուժում կցանկանաք քվեարկել, արդեն որոշում ունեք։ Գիտեք ինչ, դա էլ որ չեմ կարող ասել, դեռ չեմ որոշել այդպես, հա։ Առողջականս մի քիչ լավ չի, եթե առողջականսների կարողա գնամ։ Ճիշտ ասած, դեռ չեմ կողմ որոշվել։ Իսկ քաղաքական ուժ կա, որին մասնակցելու դեպքում կցանկանաք քվեարկել։ Պատկերացրեք, ասեք, ոչ մեկին չեմ վստահում, բայց ներկա կառավարությունը ընդհանրապես չեմ վստահում։ Ընդհանրապես գնանք օրեն։ Դեռ չեմ որոշած։ Ոչ, չեմ մասնակցում։ Ինչու՞։ Որևէ այդպես եմ ասում։ Իսկ դուք։ Այո։ Արդեն կողմնորոշվել եք ու մեկ ձեր ձայնը տալու, ասեք։ Ոչ Նիկոլին։ Անպայման։ Մասնակցելու եմ, բայց չգիտեմ ում եմ ընտրելու։ Այո։ Կողմնորոշվել եք ձեր ձայնը ում եք տալու։ Նիկոլի։ Ում եք ձեր ձայնը տալու։ Ռոբերտ Քոչարյան, Հայաստան Դաշնակ։ Որն է պատճառը։ Պատճառը, որ միակ մարդն է, միակ կոմանդն է, որ կարա երկիրը բռնի։ Միակը։ Եթե ուզում եք ճիշտ իմանաք, ոնց ձեզ ասեմ, այս ժողովուրդը պետք է ատելությունից գնա դեպի սերը, որովհետև ատելության դաշտում է, որ ինքը ատում է, այս տականքները չկարողացան ոչինչ ապացուցեն այդ մարդկանցին, միակ հայամետ քաղաքական պետական գործիչն է, միակ հայամետ, նա ոչ ամերիկացի է, ոչ եվրոպացի է, ոչ թուրք է, ոչ ռուս է, նա հայամետ է։ Ժամանակ որոշեք, դեռ որտեղ վստահություն չկա ոչ մեկի մոտ, ես երևի չմասնակցեմ։ Այսինքն դեռ չեք կողմնորոշվել ու մեկ ընտրելու։ Դու կողմնորոշվել եք, մենք չենք կարող, չենք իմանում, ով է լավը, ով վատը։ Դա չենք կողմնորոշվել։ Այո, անպայման։ Արդեն կողմնորոշվել եք ձեր ձայնը ու մեկ տալու։ ԱԺԲ-ին։ Հա, կողմնորոշվել եք ու մեկ տալու ձայնը։ Դեռ ոչ։ Անպայման, հակասկացի։ Ու մեկ տալու ձեր ձայնը։ Մեր սիրելի վարչապետին։ Ինչ պատճառով կասեք։ Որովհետև ինքը արդար է, մաքուր է։ Ո՞վ է Նիկոլն, սիրել է։ Դուք ձեր կարծիքը։ Դուք զոմբի եք։ Զոմբին դու ես հենց։ Երևի։ Կողմնորոշվել եք ձեր ձայնը ու մեկ տալու։ Այո։ Հայաստան Դաշնակ։ Իհարկե։ Ու մեկ ձեր ձայնը տալու կողմնորոշվել եք։ Դե լրիվ չէ, բայց համարյա։ Կասեք։ Քոչարյան։ Որն է պատճառը, դա էլ կմանրամասնեք։ Պատճառը վիճակը, իրադրությունը, որ մեր մոտ ստեղծվել է, պարզ է, որ այս կառավարությունը անընդունակ է ինչ-որ մի բան փոխելու անելու։ Փաշինյանին։ Որն է պատճառը։ Որ նա թալանչի չի, ինչպես Քոչարյանը, բայց խնդրում եմ չբանանեք, Քոչարյանը սպանեց, թալանեց, ծախեց Հայաստանը։ Հել է ռեկլեմ չեն է արե իրան ձեր հասկանալ ունալի դրա։ Միա նշանակ։ Գախնիք չի է, ես սրտանց ճիշտ ասած, որ կար այս սիտուացիայից անի Քոչարյանը։ Որն է պատճառը, որ հենց իրեն է գիտ գլխավորած ուժ մեկը։ Որովհետև ըտեղ ես ոչ մի նենց առանձնապես չեմ տենում այդ ընտրությանը, ես գտնում եմ, որ Փաշինյանն է, դե ինչ ասեմ, արդեն դու գիտեք ոնց է։ Իսկ եթե այս սիտուացիայից կարողանա հանի, հələ դեռնից կոնկրետ մարդիկ չեմ տենում այնտեղ իրանց բանը դրած էլ այդ իրանց Քոչարյանին, որ կարողանա ինքը այս ապստամբկայից մեզ հանի։ Անպայման։ Կողմնորոշվել եք ու մեկ ձեր ձայնը տալու։ Ոչ։ Ո՞րն է պատճառը, որ չեք ցանկանում։ Պարզապես